Կովկաս երկաթուղում կապարվել էր խոզարկություն մոտ 15 դրամից հետո չեմ ստանում, հարուցել է քրեական գործ և ներկայումս քննություն է կատարվում քրեական գործով, ես որպես կառույցի ղեկավար նամանգստացած էի, փորձել եմ պարզել, թե ինչու է բանը, ենթադրում եմ, որ բավարար հիմքեր եղել են առերևույթ, անցագործության հետքանիշները եղել են քրեական գործը հարուցել և քննություն սկսելու համար կամ գոնախոզարկություն կատարելու համար, և մենք սպասենք կտեսնենք, թե ինչի կասնի քննությունը։ Կարծում եմ, երբ մենք և մեր կառավարությունը և ռուսական կողմը շահագրգռված են օբյեկտիվ իրականությունը հասկանալու և պարզելու, թե որքանով են հրապարակումներում այդ նշված չարաշահումները համապատասխանում նրան իրականությանը։ Ես չեմ կարող ասել, դրա պատասխանը կտաքնությունը դեռ կատարվում մեկանաբար ստուգում նաև մեր աշխատանքների, կատարված աշխատանքների, ներդրումների, երբ որ պարզվեց, որ կան են դրանք նաև պատասխանում իրականության։ Ես գիտեմ, որ իրանք նաև հաշվետվություն են ներկայացնում, ուրեմն վերադաս ռուսական երկաթուղիներին, ընդեղ որպես ստուգում է իրենց կատարած աշխատանքը, և քննությամբ կպարզվի, թե իրականում ինչի մասին է խոսքը։ Մենք մեր ուրեմն պարտնորական հարաբերությունների շարունակում ենք ռուսական երկաթուղու հետ, ամենակարևորը, որ այդ տեղի ունեցածը չի ազդել մեր աշխատանքների վրա, մեր հարաբերությունների վրա, մնացածը քննությամբ կպարզվի, կարծում եմ։